Հայկ Կարեն Իթունյան Ծնվել է 2002 թվականի փետրվարի 6-ին 2020 թվականի հուլիսին ծառայության է անցել Մարտունի 2 զորամասում Համոդ գնդացրորդ էր իր զենքի վարպետը Ինչի համար նրան բոլորը կոչում էին Պեկայիստ Հայկո Գնդացրով կռվել է մինչև վերջին շունչն ու ամբուշտը ոչնչացնելով թշնամու մի ամբողջ խումբ Անմահացել է հոկտեմբերի 31-ին դիպուկահարի 3 կրակոցից